շատ ոգևորված ընջահելությունը, երիտասարդությունը ու հպարտանում եմ ես իրանցով, որ իրանքս քան խելացեն, հասկացող են, օրենքի սահմաններում են, ինչ որ ամեն օրենքի սահմաններում, ավելորդ ոչ մի բան իրանց ցույլ չեն տալի, չեն վիրավորում, թակարակը, ղեկավարությունն իրանց վիրավորում, պաշկետ խոսքեր ասում են երիտասարդներին. Իհարկե կհասնենք, իհարկե, երիտասարդներին ես վստահում եմ, մեր ձերին չէ, բայց երիտասարդներին անպայման վստահում եմ ու հավատում եմ իրանց։ Որոշ տեղեր, հա, պայքարեցինք եւ հասանք, մեր քաղ բանտարկյալները դուրս եկան։ Հիմա այդ Տիգրանի համար են նույնպես էլի պայքարում են, տեսնենք Տիգրանին կարող են հանել, թե չէ։ Բայց ներկա չեմ ելնում այս վերջերս, բայց չէ, հույս չունեմ, որ ինչ-որ մի բան կլինի Տիգրանի համար, բայց այս պայքարը չեմ կասկածում, որ ինչ-որ մի բան չի լուծվի, հաստատ կլուծվի։